հարգելի դիտողներ, մենք հիմա գտնվում ենք Զորաց քարեր պատմա մշակութային հուշարձանում։ Ըստ տեղեկությունների այն ունի 7,500-ից մեր թվարկությունից առաջ 14,000 տարվա մինչև պատմություն։ Այս հուշարձանի, այս երևույթի մասին թե գիտական շրջանակներում, թե հասարակական շրջանակներում գոյություն են հակասական պնդումներ և տեսություններ։ Մի բան ակնհայտ է, որ այս կառույցը իմաստավոր է և իր մեջ խորը իմաստ ու նշանակություն է պարունակում։ Իսկ ավելի ճշգրիտ դեռ գիտությունը կապացուցի և հիմնավորի այս կառույցի նշանակությունը։ Տեսեք, այս տեղեկատվական հայտարարությունը տպագրվել է ամերիկյան օգնության միջազգային ֆոնդի և Եվրոմիության Եվրոպական միության աջակցությամբ, և ինչ հետարքիր նշում ունենք մենք տեղեկատվական հայտարարության վերևում, Մետաքսի ճանապարհի Սևծովյան Միջանցք, այսինքն այս Ուխտասարի հուշարձանը Զորաց քարերի գտնվում է Մետաքսի ճանապարհի Սևծովյան Միջանցքին։ Քաղաքագիրտ աշխարհը այս մեր երկիրը և այս ճանապարհը դիտարկում է որպես Մետաքսի ճանապարհի Սևծովյան Միջանցքի հատված, որը Պարսկաստանից Հայաստանով, Վրաստանով, Սևծովով պետք է միանա Եվրոպային։ Այն քաղաքագիրտ աշխարհը պատահական չի արել հաստատապես այս նշագրումը, և եթե մենք ավելի ուշադիր լինենք և ավելի վերլուծենք մանրամասն այս նշումը, մենք հասկանայինք, որ քաղաքագիրտ աշխարհը իր պատկերացումներով և իր և իր մոտեցմամբ միանշանակ Հայաստանը այս աշխարհակաղակական հզորագույն միջանցքի մաս է համարում, այդ իսկ վաճառով պատահական չեն այս օրերին Սյունիքի մարզ այցելությունները տարբեր դեսպանների և աշխարհակաղակական կարևորագույն կենտրոնների, մասնավորապես ԱՄՆ, Ֆրանսիայի, Եվրոմիության այլ երկրների ներկայացուցիչների, ղեկավարների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Եվ մենք այսպիսով կարող ենք եզրահանգել, որ ընդամենը Հայաստանից պահանջվում է ճշմարիտ, ճիշտ դիրքորոշում մեր ազգային շահերին համահունչ, և մենք ինտեգրվենք Սևծովյան Մետաքսի ճանապարհի միջանցքին։ Մարդիկ չոտ կիպան։